Ավելի հանգիստ վիճակի ասած զգացեք, խոսել արտահայտվել։ Խոսեք։ Խոսեք։ Ականջից հանում եք նոր եք խոսում։ Սարկից չի։ Սարկը հանում եք էխոնոմիկ։ So I thought about this topic. So compliance of the Armenian prison hospitals to international standards to what extent that it is in line with the norms, to what extent the prisoners receive necessary healthcare services, because in Armenia we have many prisoners who go to the European Court of Human Rights in order to be transferred from that hospital to a civic hospital because they are not able to receive appropriate treatment in that hospital, in the central prison hospital. And very often the ECHR is granting those applications, and Armenian budget has to pay significant amounts as a compensation. And how do you plan to develop this story? So what is your Ոնց եք զարգացնել այդ պատմությունը, որտեղ սա ընդհանրական ինչ-որ միտք է, երբ որ ասենք մանրամասներին եք անդրադառնալու, ոնց եք այդ պատմության մանրամասները ներկայացնելու։ Հիշում եք, I will have some special characters who actually applied to the European Court of Human Rights, and they have already positive judgments in their favor. They have been already transferred after the judgment of the court to civil hospitals. There are people whose health was irrevocably damaged because they were not able to receive proper treatment. And there is another issue as well. I was actually following this topic. There is a significant deficit of professional doctors and nurses because the salary is very low. So people are saying they're not able to earn some additional money, which usually the doctors get when they work in the civic hospitals. So there is no extra out-of-pocket payments. And that's why there is no incentive for the medical staff to accept appointment in those hospitals. Therefore, people are facing significant difficulties because of lack of professional staff as well. And they are not able to receive the treatment they are entitled to. Արդեն կարծես պատասխանեցիք այդ հարցին, բայց եւ ասեմ, որ ես երիտասարդ լրագրող ունեի շատ փորձառու գլխավոր խմբագիր։ Առավոտյան հանդիպում ունեինք իր հետ լրագրողներով, եւ ինքը շատ հաճախ փորձում էր հստակեցնել, թե ինչ թեմա ենք մենք քննարկելու, ինչ թեմա ենք լուսաբանելու։ Օրինակ դուք ասում եք CB-ի հետ կապված խնդիրն եք ուզում լուսաբանել։ Բայց ընդհանրականը միգուցե դրա մեջ լինեն ավելի շատ մանր թեմաներ, որոնք ավելի կոնկրետ լուսաբանում պահանջեն։ Ինչքան ավելի կոնկրետ է որոշված թեման, այնքան ավելի հեշտ է եւ ավելի լավ է ստացվում այն լուսաբանել։ Եթե ձեր պատմությունը շատ ընդհանրական, ասենք ուզում եմ մարդկանց տրաֆիկինգին անդրադառնամ որպես թեմա։ Իմանայք, մարդկանց տրաֆիկինգի մեջ այնքան թեմաներ կան, այնքան ուղղություններ կան, որոնցով կարաք շարժվեք, որ ինչ որ մի պահի կհասկանաք, որ կորել եք։ Չգիտեք էլ ուր գնաք, որ ուղղությամբ շարժվեք։
Փորձեք հնարավորինս կոնկրետ լինել։ Օրինակ, նշեցիք բժիշկների բուժքույրերի պակասը։ Դա մի խնդիր է։ Ինչ վերաբերում է նախորդ հարցին, էլի փորձեք կոնկրետ լինել։ Ես ոնց եմ ընդհանրապես իմ գործընկերների հետ զարգացնում մեր պատմությունը։ Մտածում եմ, որ լրագրությունը միայն տեղեկացնելու համար չի, որովհետև մենք նաև պետք է մտածենք մարդկանց հետաքրքիր ներկայացնելու մասին։ Մարդը բերում է օրաթերթը տուն, ուզում է մի կողմից տեղեկատվություն ստանում, մյուս կողմից ուզում է գիրք կարդալ։ Այսինքն իր համար այդ հոդված կարդալը պիտի լինի, ասենք, ինչ-որ լավ դետեկտիվ կարդալու նման։ Պետք է անպայման հերոսներ լինեն, լավ հերոս լինի, անպայման դրական հերոս։ Օրինակ, երբ որ խոսում եմ լրագրողներից, որոնք որ պատմություն են ներկայացնելով, հիմնական նպատակը այն է մեր, որ մարդկային տեսանկյունից ներկայացնենք պատմությունը։ Հիմա ձեր պատմությունը իմ առաջարկությունը իմ լրագրողներին կլներ հետևյալը. փորձեք այդ պացիենտների, հիվանդների մեջ գտնեք գոնե մի դեպք, որը որ կարող է դառնալ պատմություն։ Արանքում նկարագրեք համակարգը, բայց հերոսը մեկն է, ում պատմությունն է ամենահետաքրքիրը, ամենադրամատիկը։ Պատկերացրեք, որ գիրք եք գրում կամ ֆիլմ եք նկարում, սցենար եք գրում։ Այս հարցի դեպքում ես հենց տենց կմոտենայս, այն խորհուրդը ձեզ։ Եվս մի խնդիր, որը որ նկարագրեցիք։ Կարող եք խոսել փորձագետների հետ, խոսել եք արդեն, խոսեք միջազգային հաստատությունների ներկայացուցիչների հետ։ Սա լավ է, բայց իմ հիմնական խորհուրդը այն է, որ մտածեք հետևյալ կերպով լրագրողը պիտի նաև ինչ-որտեղ զվարճացնի, գրավի իր ընթերցողին, ինչ այդքան էլ հեշտ չի, կամ դիտողին։ Ասեցի, չէ, որ լրագրողը համոզված է, որ պատմվածքը պիտի լինի կամ հոդվածը կամ թեման պիտի լինի լուրջ, բայց բոլոր պատմություններում, որտեղ որ կան մարդիկ, մարդը պետք է դրա կենտրոնում։ Աշխատում ենք Շպիգելի հետ, գերմանական ամսագրի։ Աշխատում ենք մի շարք պատմությունների վրա։ Շպիգելում սա ամենալուրջ խնդիրն էր, գտնել լավ հերոս։ Ամենաբարդ պատմություններում պետք է գտնեք ինչ-որ մի հերոսի, ով հետաքրքիր է, ում կյանքին հետևել է կամ պատմությանը հետևել է հետաքրքիր լինելու ընթերցողի համար։ Հիմա հնարավոր է նման կերպար գտնել։ Yes, it is. Very decisively, I can hear. One thing I forget to tell you. Մի բան մոռացած ես ասեմ, մի դեպք։ Հաստես ունեք։ Գրել։ Հայերենով։ Ես Google Translate կանեմ ձեր գրածը, եթե հայերենով գրեք։ Կա նաև LinkedIn-ի։ Հաստը մի քանի ստի դեպ արդեն գրել եք ինձ LinkedIn-ով էլ պատրաստ եմ ձեզ հետ շփվել, իսկ եթե խորհրդատվություն է անհրաժեշտ համեցեք։ My question is about pharmaceuticals. 2 years ago, I wanted to write an investigative article about the pharmaceuticals or medication sold in retail in Armenia, like when they buy something from the pharmacy, what is the efficiency in terms of the application of that medication to a specific disease? Because sometimes the instructions written in the medication does not comply with what the medication really does. I asked some information from the Ministry of Health. I didn't get anything about violations. I tried to get some internal data from the companies importing or producing pharmacy here. But the fact is that pharmaceuticals are being retail sold in Armenia, the composition of which doesn't, or the compounds do not comply with the effect they have to have. So I'd like to once again speak about the following. What should we start from? And by the way, the citizens do not pronounce the matter because they think that they will still be using that medication, so they're afraid of getting deprived of it. They don't want their names to be circulated around any such scandals. But many people say that they buy imported or locally produced medication that has no influence. So the composition or the chemical compounds are not the ones that have to be in a certain medication to have a respective effect.
Հասկանալի է։ Երևույթը հայտնի է, կարծում եմ, համատարած, բայց ոչ այդքան դեղագործական ոլորտում, ինչքան քիմիական ոլորտում կամ սննդի, օրինակ, նմանատիպ պրոբլեմը կապված է, ասենք, օճառների հետ։ Օճառ կամ շամպուն արտադրում են Հայաստանում կամ Գերմանիայում, բայց նյութերը, որ օգտագործվում են Հայաստանում արտադրություն ուղարկելու կամ ներկայացնելու համար, այլ են կամ Գերմանիայում անպատասխանաբար։ Հիմա գործընկերներիցս մի քանիսը նման հետաքննություն իրականացրել էին, տարբեր նմուշներ էին վերցրել, տարբեր օճառներից, նույն բրենդի իհարկե, եւ փորձարկել էին լաբորատորիայում, պարզվել էր որակները շատ տարբեր են։ Եվ ինչ վերաբերում է դեղամիջոցներին, երկու խնդիր կա։ Ես կոնկրետ ձեր պրոբլեմը չգիտեմ Հայաստանում, բայց զուտ դեղագործական ճյուղում մասնավորապես մի հետաքննություն է անցկացվել, որտեղ կան այսպես կոչված քիմիական անունով դեղամիջոցներ, ինչ է դա նշանակում։ Ենթադրենք Pfizer-ը ինչ որ դեղ է գտել, դեղամիջոց է գտել, ասենք քաղցկեղի դեմ, ինչ որ բուժում է գտել։ Եվ նրանք պետք է փող աշխատեն, ցանկանում են փող աշխատել այդ դեղամիջոցը վաճառելով։ Հիմա փորձում են գաղտնի պահել քիմիական բաղադրությունը բնականաբար, բայց բանաձևը պարտավոր են հրապարակել։ Այսինքն պետք է մարդը իմանա ինչ է ընդունում, ինչ նյութեր է խմելու։ Հիմա հարցը հետևյալն է. ի վերջո այդ ճիշտ բանաձևն ու բաղադրությունը ամբողջությամբ գրում են, թե չեն գրում, դա չգիտենք, բայց կան ընկերություններ Հնդկաստանում, Հարավային Աֆրիկայում, Հարավային Ամերիկայում, որոնք քիմիական բաղադրությունն են արտացոլում բեռնագրի մեջ, այսինքն փորձում են նույն բանաձևով դեղամիջոց արտադրել, վաճառելով այդ դեղամիջոցը, չգիտեմ, այլ երկրների, ասենք Չինաստանում, Հնդկաստանում, բանավեճը տարածում չէ մյուս կողմից։ Եթե այս դեղամիջոցները նույն որակի են, ինչ որ իսկականը, մենք վստահ չենք։ Բայց հիվանդները Հնդկաստանում կամ որոշ այլ երկրներում բավարարված են, որովհետև փոքր գին վճարելով նույն դեղամիջոցը փաստորեն առնում են։ Հիմա Pfizer-ը արտադրում է այդ դեղը արժի $10,000, բայց այս նույն քիմիական բաղադրությամբ այլ վերնագրով դեղամիջոցը մոտավորապես կարող է $10 արժանալ Հնդկաստանում, բայց իհարկե իրական բաղադրությունը ոչ ոք չգիտի։ Generic է տրված անունը։ Հիմա հնարավորությունը կա, որ այն ինչ դուք ասում եք, այդպես է, ինչպես հետաքննենք։ Նախ վերջ դեղագործական ընկերությունները չափազանց փակ են բոլոր առումներով, թաքցնում են տեղեկատվությունը, հատկապես նաև լրագրողներին հրավիրում են դատարան։ Ես կլինիկական փորձաքննությունների վերաբերյալ հետազոտություններ իրականացրել եմ, 15 տարբեր դեղամիջոցներ եմ գտել, որոնք որ կլինիկական փորձաքննությունների ընթացքում չարաշահվել են Սերբիայում, բայց իմ հոդվածում ընդամենը 4-ի մասին եմ գրել 15-ից, որովհետև այդ 4-ի դեպքում միայն ունեի փաստաթղթերի ամբողջ փաթեթը։ Փաստաբաններից հետ քննարկեցի, հարցեցի, որ եթե դատի տան ինձ ենթադրենք այդ ընկերություններից մեկը, ասաց հաստատ կհաղթենք։ Հենց այդ պատճառով այդ 4-ը ներկայացրեցի։ Որտեղ դեղագործականները նրանք դատարանից չեն վախենում, հակառակը ցանկանում են միշտ դատարանով հարցեր լուծել, պաշտպանելու համար նրանց առևտրային գաղտնիքները։ Տարբերակներից մեկը տեղեկատվության ազատության եվրոպական ակտի օգտագործման հնարավորությունն է։ Ես էլեկտրոնային նամակներ կգրեմ, որտեղ ես հենց եվրոպական օրենսդրությունից եմ օգտվել գործը շահելու համար, իսկ եվրոպական օրենսդրության համաձայն դեղագործական ընկերությունները պարտավոր են ներկայացնել այն փաստաթղթերը, որոնք սովորաբար թաքցնում են, այն փաստաթղթերը, որոնք պարտավոր են ներկայացնել տարբեր կառավարությունների։ Եվ հենց այդպես եմ ես գտել այս 4 դեղամիջոցների վերաբերյալ տեղեկատվությունը։ Հավանաբար դա կարող է լինել առաջին քայլը, հիշեք, որ Եվրոպան պարտադրում է, որ տեղեկատվությունը հրապարակվի։ Ինչպես արդեն ասացի, 15-ից ընդամենը 4-ով է զբաղվում, 4-ից էլ ընդամենը մեկը իմ հարցերին պատասխանեց ընդհանրապես։ Դա շատ բարդ է երկխոսություն սկսել, բովանդակություն կա իհարկե եւ պատճառ ու առիթ կա, բայց ասեմ ճիշտ ճանապարհին եք ամեն դեպքում։ I'd like to speak of women's rights violations in that sector.
investigation in that sector specifically because rights of women are often violated in the Armenian reality, also labor rights, because mostly women working in private companies, not in public ones, face a lot of problems if they're married or divorced. And there have been numerous cases when the employers simply do not want to take women back after maternity leave, for example, or doesn't want to take her because he knows she would become pregnant and he would be paying for the custody, etc. So you're either left up to the choice of leaving the job, and very often when you read job announcements, vacancies, I've been studying this sector recently. I'm not going too deep because I don't know what risk I'm dealing with. It was mentioned, the announcement was as follows. Woman required 200,000 Armenian drams of salary. It's air transportation company. Director was a woman. I was interested in the answer, and they wrote back, "Are you married?" I said, "Yes, I am." And the next was, "Do you have children?" I said, "No." And the next question was, wouldn't that disturb you? Apparently they meant the marriage wouldn't disturb me. I said, "All right, I'll talk to my husband and inform you." In 15 minutes they wrote, "I'm sorry, apparently it's not comfortable for you, neither it is for me." I wrote, "Thank you, that was enough," because it's discrimination, sufficient grounds. If you're married and you don't have children, you may have them in the future, and then you'll go to maternity leave, and the employer will be obliged to pay custody. So that was truly an insult. I felt on behalf of all the women. I understood how vulnerable married women are, and maybe those also with children, and how many problems they may face in such circumstances. So many side talks, none without a mic. None with a mic, I'm sorry. All of them without. So pleasantly for us. No mic, no interpretation, no experts, no money. Okay, so I would like to show you one. Լավ, ես հիմա ձեզ ցույց կտամ մի օրինակ, թե դարձը ոնց է լուծվում, ինչպես արդեն ասել եմ, այս բարդ նյութերը լուսաբանելու համար միշտ պետք է գլխավոր հերոս գտնել։ Մյուս տարբերակն է հետևն է, փորձեք հնարավոր չափ շատ տեղեկատվություն հավաքել եւ այդ տեղեկատվությունը ներկայացնել նաեւ գրաֆիկական տեսքով, ինչ որ ինֆոգրաֆիկայի, տվյալների բազաների, կորերի եւ այլն։ Օրինակ իմ ընկերությունում իմ թերթում վերջերս ավարտեցինք մի հետաքննություն, որ կանանց իրավունքներին է վերաբերում, մասնավորապես այն կանանց, որ հղիանում են եւ պետությունից գումար չեն ստանում։ Մեկ տարի մենք այս նյութը պատրաստում էինք։ Հիմա ես չգիտեմ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը ինչ է պահանջում տեղեկատվության ազատության վերաբերյալ։ Սերբիայում շատ լավն է համենայն դեպս։ Մեր լրագրողները հարյուրավոր հայտեր են ուղարկում տարբեր նախարարություններ, կազմակերպություններ, հիվանդանոցների սոցիալությունների կենտրոններ եւ պահանջում տեղեկատվություն հետեւյալի մասին, քանի կին է հղիանում, օրինակ քանիսն են հղիացել անցած տարի, քանիսն են աշխատավարձ շարունակել ստանալ եւ նմանատիպ այլ տվյալներ։ Չի աշխատում ոնց որ։ Ահա այս տեղեկատվությունն է հավաքագրել եւ որոշել ենք հետեւյալը։ Այս պատմությունը ինչ որ կերպարով ներկայացնելու, գլխավոր հերոսով ներկայացնելու փոխարեն ներկայացրեցինք տվյալների բազաներով եւ տեսքը հետեւյալն է։ Մենք դեռ չենք ավարտել ամբողջությամբ, դեռ աշխատանքն ընթանում է։ But this is about another story, about the patient. Sorry. Եվս մեկ գործ ներկայացնեմ հիվանդի մասին, նույն սկզբունքով աշխատող, մենք գրում ենք հոդվածներ այն մասին, թե քանի հիվանդ է սպասում հերթի մեջ բժշկին տեսնելու, օրինակ, կամ բուժ զննության։ Ցուցակներ կազմեցինք, տարբեր հաստատություններ ժամանելով ու գրեցինք, թե քանի ամիս պետք է սպասես, մինչև սրտաբանը քեզ նայի, կոպիտ ասած։ Մոտավորապես այս տեսքն ունի։
կայքը ամբողջ տեղեկատվությունը տվյալների բազաներով է, դրանցից մեկը կարող եք ընտրել, ընդհանրապես օրինակ է, եթե քաղաքում կոնկրետ հաստատություններ կան, սխում ես այդ քաղաքի վրա, տեսնում ես տարբեր կլինիկաներում քանի մարդ է հերթում կանգնած կոնկրետ բուժ ծառայություններ ստանալու համար։ Ես կարող եմ առաջարկել հետևյալը, օրինակ այս բարդ, փոքր-ինչ ավելի բարդ պատմությունները կարելի ներկայացնել տվյալների բազաների տեսքով։ Հնարավոր չափ տեղեկատվություն հավաքեք, վերլուծեք այդ տեղեկատվությունը եւ եզրակացություններ արեք։ Օրինակ, ձեր դեպքում գլխավոր հերոսի կարիք չկա, պետք չէ որ ինչ որ կոնկրետ կնոջ մասին լինի խոսքը։ Կարող եք զուտ վիճակագրություն ներկայացնելու, որ այսքան կին ընդհանրենք եւ այլն, հետարքի ինչ որ ինֆոգրաֆիկական բացատրություններով։ Օրինակ, մենք բոլոր այս գրաֆիկական տվյալները տարբեր ծրագրերից ենք վերցրել, որ անվճար են ինտերնետում։ Ոչ մի կոպեկ չենք վճարել սրանց համար։ Բազմաթիվ ինտերակտիվ, ինֆոգրաֆիկական նյութեր կան, որ կարող եք օգտագործել, եթե հետաքրքրված եք կարող եմ հասցեները փոխանցել այս կայքերի բջջային տարբերակն է, բջջային հեռախոսի ինտերֆեյսի տարբերակներ։ Այլ ցանկացողներ կան։ Լավ, այդ դեպքում մի հարց տամ, էլի։ Երեկոյան, նեղություն, գիշերը 4-ին արթնացա, գնացի ջուր խմելու ու ջուրը շատ արտասովոր էր, ասեմ։ Մի քիչ յուղոտ ու ինչ որ քիմիկատի հոտ զգացի ու համ նաև։ Քլոր չէր 100%, իսկապես յուղայնություն ուներ։ Հյուրանոցում, այո, ես չգիտեմ, այդ հյուրանոցի պրոբլեմա թե ընդհանրապես ջրի Երևանում։ Was it from a tap for sure? Այո, հաստատ։ Բայց հաստատ Երևանում քշերը ինչ որ մի բան եղել էր ջրին, Երևանյան ջրերին։ Կան գիներ, չէ, յուղ էր, ինչ որ յուղ էր։ The day before yesterday, most of Yerevan, Kanaker, Avan, different districts didn't have water because a very large accident that was restored the day before yesterday. Maybe that's a consequence of that. But which is your hotel? I'm sorry, is it in the center? If it's in the center, there's been no accident in the center. Holiday Inn. But believe me, Մոտիկ, ստեղ, առավոտյան 4-ին, էլի, մի քիչ մի կում խմեցի ու շատ տհաճ էր, այսօր առավոտյան դավ էր արդեն, բայց տաք ջուրը դեռ այդ նույն պարունակությունը ուներ. Do you feel okay now? Ոչինչ, նորմալ. Ինչու եմ սա ասում, որովհետև վերջերս մի հետաքննություն էլ իրականացրեցինք Սերբիայում, ջրի վերաբերյալ տարբեր քաղաքներից ջուր նմուշարկեցինք ու արկեցինք Լոնդոնում Greenpeace-ի լաբորատորիաներից մեկը։ Greenpeace-ը իդեպ աշխարհում լավագույն լաբորատորիաներից մեկն է հիմնել ջրի որակի ստուգման, եւ մենք որոշեցինք ստուգել թե արդյոք թունաքիմիկատներ Բելգրադի ջրում կան, թե ոչ, եւ գտանք թունաքիմիկատ միջատասպան, իդեպ շատ հնչեղ սկանդալային հետաքննություններ իր արդյունքներով, այսինքն պարզեցինք, որ լուրջ պրոբլեմ ունի Բելգրադի ջուրը եւ իդեպ մրցանակի էլ արժանացանք նման հետաքննություն իրականացնելու համար, որտեղ ազգային անվտանգության խնդիր էր արդեն դարձել, գործընկերներից մեկը նաև Սերբիայի հարավային շրջաններից մեկում նույն հետազոտությունը արեց, եթե նույն արդյունքներով, հետևաբար կարող եմ ասել հետևել, եթե ջրի հետ կապված խնդիր կա, Greenpeace-ի լաբորատորիա կա, որը որ պատրաստ է անվճար ձեր ջրի որակը ստուգել, բայց եթե վեոլա ջրի հետ կապ ունեք, մի հատ զանգեք, տեսեք ինչ է եղել այսօր քշերը։ Իսկականից վատն էր, յուղայնություն ուներ ու քիմիկատի հոտ էր գալիս ու 2-3 րոպե չէր ունես բացես ջուրը գնալ. You could have taken a sample yourself to send it to Greenpeace lab and we would then know what happened to our water.
This is what I was planning. Պլանավորել էի ճիշտ ասած ինձ դա էլ անել։ Օրինակ այս ընդմիջման ընթացքում գնացի հյուրանոց նմուշը վերցնելու, բայց ջուրը լավն էր արդեն։ One question, if you don't mind. Of my 25 years of experience, very often there are very, very delicate topics you have to deal with. And when dealing with them, it's very, very hard to find secondary or tertiary protagonists. So you are obliged to get one protagonist to speak of the problem or of the phenomenon. What are the tricks that you use in order to draw a big problem with one hero, with one character, make it even more influential and get results? Solve a problem, let's put it this way, for the whole population, for the whole layer of the society enrolled in the problem, though the protagonist is soul. Yes, I understand that. Հասկացա, We have the same problem. մենք էլ ունենք այդ նույն խնդրումը։ Երբ որ գնում ես վերապատրաստումների, բոլոր վերապատրաստողները քեզ կասեն պետք է երկու աղբյուր ունենաս, որպեսզի մի նյութ պատրաստես, բայց ես այլ փիլիսոփայությամբ եմ շարժվում։ Ինձ թվում է, որ մեկ լավ որակյալ աղբյուրը բավարար է լավ նյութ ներկայացնելու համար։ Այսինքն ես խնդիր չունեմ, եթե ընդամենը մեկ արժանահավատ աղբյուր ունեմ։ Օրինակ այս քլինիկական փորձարկումների մասով հիմա ինչու եմ հանդարտես օրինակը բերում, որովհետև բոլոր մանրամասները այս օրինակով ինձ հայտնի են, ես մոտավորապես 1 տարի այս նյութը պատրաստել եմ եւ ոչ մի անհատ առանձին բժիշկ խնդիրը չի ցանկացել ինձ հետ քննարկել, ինչու որովհետև շատ եկամտաբեր բիզնես է դա, յուրաքանչյուր բժիշկ 3000 եվրո է ստանում 1 հիվանդից քլինիկական փորձարկումը իրականացնելու համար, օրինակ, եթե ունես 100 հիվանդ կստանաս 300,000 եվրո, ընդամենը 1 քլինիկական փորձարկում իրականացնելու համար, շատ հարուստ կդառնաս անմիջապես, հետևաբար բժիշկները, որ քլինիկական փորձականության մեջ ներգրաված են սովորաբար եւ ամենալավ բժիշկներն են, ինչ որ հիվանդանոցների կլինիկաների տնօրեններ են եւ այլն, լավագույն մասնագետներն են։ Եվ ոչ ոք չցանկանում հրաժարվել, բացի 1 բժիշկից, ով հոգեբույժ էր եւ ներգրաված էր հոգեմետ դեղամիջոցների փորձարկման գործընթացում կին էր։ Վերջերս սև ցուցակ էին գցել այս կնոջը, որովհետև նա ընդդիմացել էր եւ նա զանգարեց ինձ։ Նախ եւ առաջ նրա տվյալները ստուգեցի, բարձրացի, որ Բելգրադի համալսարանում հոգեբուժություն է դասավանդում, շատ լավ հեղինակությամբ եւ այլն, եւ նա ինձ ամբողջ պատմությունը պատմեց եւ ես գրանցեցի, ձայնագրեցի եւ ցնցող էր։ Նա ինձ պաստորեն ասաց, որ բժիշկները Սերբիայում կեղծ ախտորոշումներ են տալիս կլինիկական փորձարկումների արդյունքում։ Ենթադրենք, դեղամիջոցը պետք է փորձարկվի շիզոֆրենիայով հիվանդների մոտ, բայց չկան հիվանդներ շիզոֆրենիայով այդքան, ենթադրենք, ասում են, լավ, փսիխոզ ունես, հերիքը արի, կգրենք շիզոֆրենիա է մոտդ, կամ կճախտ ունես, դեպրեսիա ունես, արի, կգրենք շիզոֆրենիա է մոտդ եւ այլն։ Այս են անում, որովհետև մարդը պետք գտնել, ստիպված գտնում են, բայց այդ ճարաշահում են իհարկե հիվանդներին, պլացեբո են տալիս, դատարկ, ինչ-որ մի հատ հաբ են տալիս, տեսնում են, թե ինչը տեղի ունենում։ Նա ասաց ինձ այդ կինը, որ պաստորեն միակն է, ով ընդդիմացել է այս եկամտաբեր համակարգին, ես համարեցի, որ նա շատ արժանանալի աղբյուր է եւ նրա տեղեկատվությունն ամբողջությամբ հրապարակեցի։ Այսինքն, եթե ունես արժանահավատ աղբյուր, իմ կարծիքով, այլ աղբյուր քեզ անհրաժեշտ չէ։ Ստուգաճշտելու կամ վերահաստատելու համար։ Հետևաբար պետք չէ անհանգստանալ։ Would you keep the confidentiality, the anonymity of your hero, or she was also named? Չէ, անունը նշեցինք, նա ցանկանում էր բաց դրա մասին խոսել։ I would like to speak about an article I wrote about the Vanadzor chemical plant. It's a town, third largest in Armenia. The response was the following. At the time, it was a chemical giant that was closed after the collapse of the Soviet Union. However, many chemical substances remained in large quantities, like ammonium, 90 tons, that had to be maintained, processed, especially with some sensors and neutralization.
But when the call came with the threat of explosion of ammonium 90 tons, and that transpires and no one may notice it, it may be a gas after explosion, and the threats and the casualties could reach embarrassing figures. So I based myself on a credible source and wrote the article. Naturally, it drew panic in the society, but I also had photography I attached to the article. And this is what happened. I got the official approval from the rescue service of the region, the head of the rescue service, but provided the state was not ready to pronounce the problem per se, it came up with denial, with renunciation, saying there is no threat. In fact, they denied. So when I decided to write the second article, everyone was already confuted. Everyone was ordered to remain silent. But naturally, there were pressures applied upon these people. So the problem persists. I want to write another article. All the material is ready. All the information is there. One anonymous person is ready to provide the information. But when the state, respective public agencies, and all the other agencies are standing in the negative position, in the opposite position, wouldn't be the statement of the journalist be undervalued? And, now, how can we go ahead with this? Շատ դժվար է։ Կոնկրետ որևէ պատասխան տալ իհարկե չեմ կարող։ Ամենադեպս կարող եմ մեկ օրինակ բերել, թե մենք քիմիական գործարանի հետ կապված մի դեպք ինչպես ենք վարել։ Խոսքը մեկ հանքի մասին է, որը անգլերենով չգիտեմ։ Այդ մետաղը, որ ձուլում են եւ վերջը, մետաղային հանք։ Բնական է ձուլման հետևանքով ինչ որ արտանետումներ են առաջանում, նաև մթնոլորտ եւ մարդիկ բողոքում են, որ երեխաները հիվանդանում են դրա հետևանքով։ Մենք փորձեցինք ընկերությունից փաստաթղթեր ստանալ, նախարարություն դիմեցինք, բոլորը մերժեցին տեղեկատվություն տրամադրել հանքի վերաբերյալ եւ մենք մի քանի ամիս փորձում ենք լրացուցիչ տվյալներ գտնել, բայց բոլոր աղբյուրները փաստորեն փակ էին։ Հիմա մեր հաջորդ քայլը որն էր։ Նախ խոսեցինք ծնողների հետ։ Համայնքներում հանքին հարակից եւ հարցրեցինք կհամաձայնեք արդյոք որ ձեր երեխաներին բուժզնություն անցկացնենք, արյուն վերցնենք մատից, որովհետեւ մենք արդեն համագործակցում ենք Բելգրադում մի բուժ լաբորատորիայի հետ եւ ստուգենք տեսնենք արյան մեջ այդ մետաղի մակարդակը բարձրացել է թե ոչ։ Ծնողները համաձայնեցին եւ մենք 150 երեխայի արյուն վերցրեցինք մատերից եւ կարողացանք ապացուցել, որ արյան մեջ այդ մետաղը շատ ավելի բարձր մակարդակի էր, քան կարող էր լինել կամ պետք է լիներ։ Հիմա երբ աղբյուրը փակ է, փակվում է, պետք է փորձես գտնել այլընտրանքային ճանապարհ ճշմարտացիությունը ապացուցելու համար։ Կոնկրետ ձեր դեպքում վստահ չեմ ինչ կարող եմ խորհուրդ տալ, որտեղ իրավիճակին լավ ծանոթ չեմ, ամենայնպես մենք այդպես ենք արել կոնկրետ մեր դեպքում։ Եվ այս լաբորատորիայի դեպքում, այս լաբորատորիայում աշխատելով, մենք բազմաթիվ նմանատիպ հրապարակումներ արեցինք։ Մի առասպել կար քաղաքում, որ այդ մետաղի այդ տարաները Coca-Cola-ի պարունակում են ինչ-որ հատուկ վարակ, որ մկներն են իրանց վրա կրում, ու եթե այդ տարայից, այդ թիթեղյա տարայից կոլա ես խմում, կարող ես այդ վարակը դրանով վարակվել։ Մկնատենդա կոչվում է հիվանդությունը։ Գնացինք խանութներից հավաքեցինք այդ մետաղյա տուփերի նմուշներ, բերեցինք լաբորատորիա։ Ինչ հայտնաբերեցինք։ Հայտնաբերեցինք ոչ մի վիրուս էլ չկա։ Այսինքն կեղծ լեգենդ էր։ Կարող եք հանգիստ խմեք Coca-Cola-ն առանց այդ հիվանդությունը վարակվելու։ Հրապարակեցինք, որ սուտ է։
Մեկ այլ պատմություն։ Ունենք լրագրող, ով աշխատում էր խորհրդարանում։ Իրեն ուղարկեցինք սերբական խորհրդարանի զուգարան, որպեսզի զուգարանից նմուշներ վերցնի, տեսնի, կան այնտեղ որևէ թմրամիջոցների մնացորդներ, այսինքն կոկային, մոկային, սեղանների վրա կա, թե չէ։ Գտանք խորհրդարանից կոկայինի նմուշներ, շատ հետաքրքիր պատմություն դարձավ վերջում դա։ Այսինքն ասենց պարզ բան անելով, փորձանմուշ լաբորատոր փորձակնություն։ Իրականում այդքան էլ թանկ հաճույք չի։ Օրինակ, մկների դեպքում ոչ մի բան չվճարեցինք։ Դրա համար, երբ որ աղբյուրները փակ են, այդ աղբյուր չունեք ինֆորմացիայի, մի քիչ կրեատիվ մոտեցեք, նորարարական մոտեցում ցույց գտեք։ Օրինակ, հենց նույն քիմիական գործարանի կողքը հող վերցրեք, նմուշներ վերցրեք հողից։ Տեսեք ոնց է վիճակը, կամ մարդկանց նմուշներ վերցրեք, փորձանմուշներ, արյունը, մեզը, կամ ասենք բժիշկներից մեծ հարց է, կարող է պնևմանիա, այսինքն թոքերի խնդիրներ ունեցող մեծ թվով հիվանդներ կան այդտեղ։ For example, Lori is, by the way, a metallurgical and mining region. In another city in Lori region, in Alaverde, because of the mining activity, there is a very low birth rate. There is high level of impotence, and there is quite high prevalence of malignant neoplasms or cancer. But there is no study done. And usually when they do a study, they basically support the point of the mining sector, saying that there is no danger. It was done then by the American University of Armenia. They have health center. So they looked at the maternal and child health issues. They looked at the issues of cancer patients, and they have provided actually statistical feedback stating that in Lori Mars we have the highest level of cancer prevalence and the lowest birth rate. So this is how we proceeded when the state didn't want to disclose this information, and when the media didn't have enough money to pay for the journalists to travel there to engage some specialists or labs. In this case, we were like watchdogs. We blew the whistle and then the others engaged. Դա տարբերակ։ Ասեմ, մոտ 10 տարի առաջ էր, երբ ես Blitz Daily-ում էի աշխատում դեռ, քաղաքներից մեկում մի բան կար ստուգելու։ Սերբիան հիշում եք, 90 թվականին ռմբակոծություններ էր ենթարկվում ՆԱՏՕ-ի կողմից, եւ ռումբերից մի քանիսը խփել էին ուրանի հանքերին։ Ուրանի վերամշակման գործարան կար, եւ հարց առաջացավ, արդյոք այդ օգտագործված ուրանի պահեստ կար, վտանգավոր է դրան, խփերը թե ոչ, չկար որևէ պաշտոնական փաստաթուղթ։ Կառավարությունը արդեն անցել էր այսպես պրոնատոյական դիրքորոշման, ոչ մեկ չէր ուզում ինֆորմացիա բացել եւ ցույց տալ, ինչ է եղել նախորդ տարիներին։ And the chief had to count how many people died that year. And we were counting. Ուղարկեցինք մարդուն, որ հաշվի գերեզմանոցում, ընդհանրապես ինչ է արել։ Գերեզմանակարերի վրա նայել է, թե քանի մարդ է մահացել այդ թվականի, մյուս թվականի, հաջորդ թվականին։ Հետո այդ գերեզմանակարերից հավաքած տվյալները դրեցինք բանաձևի մեջ, ալգորիթմ կազմեցինք ու փորձեցինք համեմատել, ասենք այդ տարում շատ մարդ մահացել է դրանից 5 տարի առաջ, ինչքանով է բարձրացել մահացության մակարդակը։ Ըստ էության պարզվեց, որ թիվը չի բարձրացել, մնացել է նույն մակարդակի վրա, մենք կարողացանք ապացուցել, որ օգտագործված ուրանի մասին տեղեկությունները այդքան էլ ճիշտ չէին։ Ինչպես գերեզմանակարերի վրայի արեթվեր ուսումնասիրելով կարելի է հակին ինֆորմացիա հավաքել նախորդ տարիների մասին, այսինքն քանի երեխա էր մահանում 60-ականներին տարեկան, քանի երեխա է մահանում 90-ականներին, երեխաների մահացության վիճակը բարելավել է թե վատացել է։ Փաստեր եք հավաքում, փաստերը վերլուծում եք եւ այդ փաստերը վերլուծելով ինչ որ հետաքրքիր պատմությունների եք հանգում։
Have you taken into account in your research that, for example, the level of healthcare in 1960s was different from 1990s? So in 1990s, it was easier for a child to die from a disease than in 1990s. Zenekorov. Sure, Zenekorov. I can't hear you. So, yes, we collected all this information and then we asked experts. Հավաքել ենք այդ ինֆորմացիան, բնականաբար հետո խնդրել ենք, որ մասնագետները ստուգեն այդ ինֆորմացիան։ Եվ իրենք էլ մեզ ասացին, որ ասենք 60-ականներին երեխաների մահացության ավելի բարձր մակարդակ, ասենք պայմանավորված է եղել բուժ սպասարկման մակարդակով, որ ավելի ցածր է եղել, հիմա ավելի բարձր, ավելի քիչ երեխաներ են մահանում, բայց դրանք պատմության մի մասն են։ Ուղարկեք ինչ-որ մեկին, փորձեք մի հատ ինֆորմացիա հավաքեք, գրաֆիկ կազմել, հետո տեսեք, թե ինչ է տեղի ունենում, ինչ միտումներ կան։ Ասենք, կոնկրետ այս տարում ինչ-որ մահացությունների թիվը կտրուկ ավելացել է, կամ ինքը չի ավելացել։ Եթե ավելացել է, որն է պատճառը եղել դրա։ Yesterday we were discussing issues related to orphanages, and we used an example of your country as well. So children were not adopted. Instead of that, they were sold to other countries. So we have in Armenia a similar problem. In Armenia, we have many families which are in line actually to adopt a child, and orphanages are overburdened, overloaded in Armenia. So what happens? A family is being registered, so they are entitled, eligible to actually adopt a child, but a director of the orphanage or Ministry of Justice, representative of the regional government, Ministry of Social Affairs and Labor are telling them that we do not have children for adoption. At the same time, your orphanages are overloaded. So healthy children years ago and now are part of corruption scheme. So they're given out for adoption against a bribe. There were many cases when children were sold by our regional structures or by the ministries. And children are basically adopted by foreigners in this case. So I want to do an investigation, not for the sake of publishing an article, just to do a research. I would like to know how many children were adopted in the last 10 years, how many of them are still in Armenia, how many have their foster parents or adoptive parents outside, and how many of healthy children are now in Armenia. So, but there is privacy of this information. It's confidential. So, because this information is classified, how we can get to this information, how it happens that children in Armenia are being adopted. If you're going to do investigation, I will tell you something. Those children which are not eligible for adoption, those are children whose parents have not given up their parental rights. That's why they're not eligible for adoption. Microphone off. No, there is, so to speak, a criterion that the child is eligible for adoption. I understand what you're saying. Now, there are children who are already, whose parents are already deprived of parental rights. There's actually eligible for adoption, another issue. In the Ministry of Justice, there is a draft law now. So children who are being adopted at the age of 18, they're eligible to learn who were their biological parents. This is a draft, but it's quite problematic because usually the adopting parents do not want this information to be disclosed. They want to keep it secret. And now it is a risk for children who were adopted. It's not only for children. They will probably protect the right of the child, but they will actually breach the right of the second parents or adoptive parents. And this will
led us to a significant problem. So, and this draft, which is now being, by the way, discussed, is the statute of limitation. Մենք օրինակ Միացյալ Նահանգների Շվեդիայում իմացան քանի երեխա է որդեգրվել։ Օգտագործեցինք իրենց ամերիկյան եւ Շվեդիայի ինֆորմացիայի ազատության օրենքները։ Շվեդիայի ազատության օրենքը կատարյալ է, որտեղ աշխարհի ամենահինն է։ Ընդունել են շվեդները այդ օրենքը 18-րդ դարում։ Շվեդիայից ինֆորմացիա ստանալ ընդհանրապես խնդիր չի ուղարկում այս հարցում Շվեդիայի սոցիալական նախարարություն եւ ստանում ես ինֆորմացիա քան երեխային Շվեդիայում որդեգրել այդ տարվա ընթացքում։ Ուղարկում ես նաեւ ԱՄՆ նույն հարցումը եւ իրենք են տարածած այդ թիվը։ Ասենք ասում են քանի երեխա է Հայաստանից որդեգրվել Շվեդիայում կամ ԱՄՆ-ում։ Եթե չես կարող ասենք ստանալ ինֆորմացիա հայկական հաստատություններից, մյուս ձևը ստանալու դրսի ինստիտուտներն են։ Մենք դուրս եկեք այդ գաղափարից փորձեք գտնել ճանապարհներ ինֆորմացիայի աղբյուր գտնելու։ Այդ որ հապավումը օգտագործում է իր գիտե շատերը գիտեն ինչ է նշանակում առանձնողական խնամքի մնացած երեխաների։ Եթե հարցեր չկան, սա կլինի երևի վերջը, կուզենայի հատուկ շնորհակալություն հայտնել ձեզ մասնակցության համար, այս աշխատաժողովին մասնակցելու, հուսով եմ, որ ձեզ համար հետաքրքիր էր։ Ես աշխատեցի ձանձրացուցիչ չլինել գոնե։ Ինչպես արդեն ասացի, ես միշտ բաց եմ համագործակցելու ձեզ հետ, եթե հարցեր լինեն, խնդրեմ ուղարկեք ձեր հարցերը ինձ։ Կուզենայի շնորհակալություն հայտնել Մոնիկային, ամբողջ կազմակերպչական խմբին, հրաշալի, ֆանտաստիկ կազմակերպելին եւ ես մի անգամ շնորհակալություն մեր դոլմաջիներին եւ հուսով եմ, որ շուտով էլի կհանդիպենք։ Մոնիկան հիմա կստանձնի իր պարտականությունը եւ կսկսի ձեզ օրհնության թղթերը բաժանել։ Պապական կոնդակտն է հիմա տալու ձեզ։ Before handing over the certificates, I would like to thank all the participants, those who were faithful to stay until the very last day. Because, you know, our work the entire organization of the workshop and the best facilitators will achieve nothing unless there are participants. So I'm still hearing from my colleagues surprised feedback that how it was possible to bring you over the weekend. I believe that it's because of Milorad. He is a trainer. It is very difficult to facilitate the workshop for 4 days and keep the suspension of the audience. Specifically, you have quite a diverse group here, people of different experience in the field. Այնպես որ շնորհակալություն ձեր հրաշալի աշխատանքի համար եւ սկսելով սրանից կուզենայի մեր շնորհակալության եւ երախտագիտության խոսքը հայտնել ձեզ, մեր փոքր նվերը հանձնել ձեզ, մեր կազմակերպության, մեր ծրագրի անունից։ Սկսենք ձեր սերտիֆիկատից։ Ձեզ տանք։ Շատ շնորհակալություն։ Մտածում ենք ինչ նվիրել ձեզ Հայաստանից։ Շատ երկար մտածեցինք, բայց քանի որ դուք հետաքննող եք, մենք որոշեցինք ձեզ տալ մի բան, ինչը շատ պարզ է, բայց ակնհայտ։ Բայց պետք է նաև դուք ենթադրեք, թե ոնց է այն աշխատում, այնպես որ պարզ է, բայց ակնհայտ չի։
Պիտի մի քիչ տանջվեք։ Yeah, but you, yeah. Well, you knew that it will be too simple to guess for you. Ջոյ գետը դեպի մեջ երմանջուն դտնի որ միջի նկարել է։ Ամոթ։ Եսա երմանջուրը գրասնի կտականակ սպիտակի։ Շնորհակալություն։ This was the first official photo communication we had with you. Սա մեր առաջին կոմունիկացիան է տեսել որ ունեցանք եւ քանի որ մեր թիմը շոկոլադասեր է սա էլ կողքից որ դրա մեջ թեյլից նկամ սուրճ կողքից շոկոլադ ունենա եւ ձեզ բարի թռիչք այսօր Now we come to your certificates if we have forgotten anyone's name please let us know so before that don't forget to fill out the evaluation sheets. They have already done it. Դատարկ նեմ բերը ժողովուրդ։ Հիմա լրագրածը կբերեմ, մի անհանգստացեք։ Անահիտ Հարությունյան I would like to say that for us it is very pleasant to have more people interested from the regions. This is the best and the most thrilling news for us because in Yerevan there are more opportunities for the journalists to have access to trainings, to information, etc. So thank you to those who arrived from the regions. Angela Stepanyan. Nora Hayrapetyan. So I suggest you hold on your applause to the end, and then we will give a big hand to everyone all together. Rafi Gengiskaya. Am I okay? Make a list. Tekine Yedokan. Lucine Hagopian. I hope that we will hear good news about our students in a few years, and we'll be proud that you were the first with us to take your additional training. Elena Sargsyan. Kale Kachatyan. Edward Arzumayan.
Admine Martirosyan, Anahit Karapetyan, Արդեն դիպլոմի գրագարի, Anahit Sarkisyan, So we'll have at the end also a group photo. Silva Aris Sarkisyan, Amalia Papian, Yana Karapetyan, Լանջան ես մերեկը վճարեի, արխեն, ինչ է, ես մերեկը վճարեի, խո։ Yeah. Չհասկացա։ So once again, thank you very much. And it's 20 to 3.